Այն ինչ որ տեղ ունենում մեր մոտ եւ մասնավորապես Եվրոնյուսին տված հարցազրույցը ինքը շատ ժամանակ մոռանում է թե նախկինում ինչ հայտարարություններ արը եւ ես ուզում եմ անդրադառնալ որ ինքը որևէ բան պատահական չի ասում երբ որ 22 թվականի ապրիլի 13-ին հայտարարեց որ կարող էր լինել նույն արդյունքը միայն առանց զոհերի ինքը դա մտածված ասեց հիմա իր այս խաղաղության հետ կապված վերլուծելով հանդերձ հանգում ենք նրան որ հիմա ինքը վաղը երբ որ որոշ տարածքներ զիջելու լինի Հայաստանի տարածքից ինքը դա է մեջ բերելու երբ որ ես այդ արտահայտությունը արեցի բոլորը ինձ նախատեցին թե ես ինչ ասեցիր որ տղեկը գնաց զոհվել են այս այս առումներով կարող էր չզոհվել եւ նույն արդյունքը հիմա ինքը ասելու է ես հանցնելու եմ տարածքները եկեք առանց զոհերի հանցնենք եթե չեք համաձայնվում այլ պատերազմը լինելու ավելի շատ զոհեր ենք տալու մեկը նույն արդյունքն է լինելու անդրադառնալու է դրան ինքը ինքը նախապատրաստում էր մի տարի առաջ որ Հայաստանից տարածքներ հանցնելուց ծնողները ասեն որ չէ թող մեր երեխեքը չգնան կրվեն, մենակ խաղաղություն լինի։ Բայց մենք մի բան կասեմ, ես իմ անունից եմ ասում, ես պատրաստ եմ պատերազմով խաղաղություն բերելու, ես անձամբ պատրաստ եմ։ Խաղաղությունը այնպես չէ, որ պետք է ամեն ինչ տաս, չոքած խաղաղություն ունենաս։ Եթե վերջերս Բագրատ Սրբազանն էր իր խոսքում ասեց, մարդը պետք է անուն ունենա, և տասիպ ունենա։ Այսինքն դա վերստրված է անունը եւ այդ տասիպը, պատիվը, պետքա բոլորս ապրենք հայերով նենց, որ մեր անունն է հիշվի եւ մեր առած գործն է։ Եվ նաեւ ինքը մեկ-մեկ ուզում է մոռանա թե նախկինում ինչ ասա։ Եվրոնյուզին տված հարցազրույցից առաջ ես բառացի ուզում եմ կարդալ իր խոսքերը։ Ինքը ներկայացնում էր, որ շատ դժվար է երբեմն ընդհուպ գնալ այնպիսի լուծումների, սիճումների, որոշումների, որոնք խորքում կարող են նշանակել, որ նախկինում զոհված մարդիկ իզուր են զոհվել։ Այսինքն ինքը այն կարգի խաղաղություն է բերելու, որ բոլորը ասեն, թե իզուր է զոհվել։ Եվ նույն Եվրոնյուզին տված հարցազրույցից մի օր հետո, երեք կառավարության նիստում, ինքը էլի հայտարարեց. Տպավորությունը Բաքուն մտադիր է խաղաղության պայմանագիր ստորագրել, հետո տարածքային պահանջներ առաջացրել։ Դա Ադրբեջանի պլանն է։ Բա այ չեմ կարող բառ ասեմ, մենք լրատվականներով ենք։ Եթե խաղաղություն ստորագրելուց հետո էլ տարածքային պահանջներ ալինելու, էլի զիջումներ է սանելու, էլ ինչ խաղաղության, այս ում է սխափում, էլի հերթական մանիպուլացիան։ Բա մեր տղեկը եթե զոհվել են ապագա խաղաղության, այդ խաղաղությունից հետո իմ տունն էլ է տալու, Սյունիքն էլ է տալու, այն էլ է տալու, ինչ խաղաղություն։ Ուրեմն պետք է զանգերը հնչեցնել, ազգային ազատագրական պայքարի դուրս գալ, վերջնականապես թուրքական իշխանությանը մեր երկրից վռնդենք եւ նոր անցնենք արդեն արտաքին ուժերին, արտաքին թուրքերին, որ կարողանանք այդ հարցերը կարգավորենք։